Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, եթերում Բուժինֆոն է։ Հաղորդում, որտեղ բացահայտում ենք առողջության գաղտնիքներ, խոսում բժշկության կարևորագույն թեմաներից, օգնում ձեզ ձեռնարկել կարևորագույն քայլեր ձեր եւ ձեր հարազատների առողջության պահպանման համար։ Տաղավարում ինչպես միշտ մենք ենք, իմ գործընկեր պլաստիկ վիրաբույժ Վարդան Շահինյանը եւ ես Լիպսիմե Պոդոսյանը, նյարդաբան։ Իսկ այժմ եկեք տեսնենք, թե ինչ ենք այսօր ձեզ համար պատրաստել, դիտելով օրվա անոնսը։ Այսօր դիտեք, ինչ է աուտիզմը, ինչ նշաններ կարող են հուշել այս հիվանդության մասին, ինչպես նաև թե ինչ կարևոր դեր ունի վաղ միջամտությունը աուտիզմ ունեցող երեխաների զարգացման մեջ, ինչու է մայրերի եւ նորածինների առողջությունը դարձել առողջապահության համաշխարհային օրվա այս տարվա կարգախոսը, ինչ մարտահրավերներ կան Հայաստանում եւ ինչ է առաջարկում առողջապահության համաշխարհային կազմակերպությունը, որոնք են նորածինների ծնողներին ամենահաճախ անհանգստացնող խնդիրները, խորհուրդներ նեոնատոլոգից, ինչ մեթոդով է վակուումային մերսումը բուժիչ ազդեցություն թողնում, որ դեպքերում է ցանկալի այն կատարել եւ ում է ցուցված, ինչ է պարոդոնտոզը, որոնք են դրա նախանշանները եւ ինչպես կարելի է ժամանակին կանխել այն։ Հարգելի հեռուստադիտողներ, ապրիլը համարվում է աուտիզմի իրազեկման ամիս։ Աուտիզմը ոչ թե հիվանդություն է, այլ զարգացման առանձնահատկություն։ Այս մարդիկ տարբերվում են իրենց մտածողությամբ, հաղորդակցման հմտությունների զարգացման առանձնահատկությամբ եւ բնականաբար պահանջում են որոշակի սոցիալական աջակցություն եւ ուշադրություն։ Այսօր խոսելու ենք աուտիզմի առանձնահատկություններից, վաղ հայտնաբերման նշաններից եւ իհարկե տարբեր ծրագրերից։ Այսօրվա իմ հյուրերն են Իմ ուղին կենտրոնի նախադպրոցականների եւ դպրոցականների բաժնի հատուկ մանկավարժ, լոգոպեդ Մադլեն Մինասյանը եւ նույն կենտրոնի նախադպրոցականների եւ դպրոցականների բաժնի ծրագրի ղեկավար, հոգեբան, վարքային մասնագետ Հայկանուշ Դիլանյանը։ Ողջույն, շնորհակալ եմ, որ այսօր մեզ հյուրընկալել եք եւ այսքան կարեւոր թեմայից ենք խոսելու։ Կարծում եմ, որ շատերին կհետաքրքրի, քանի որ այս թեման, այս առանձնահատուկ մարդիկ այսօր շատ են մեր հասարակության մեջ եւ բնականաբար ոչ միանշանակ են ընդունվում շատերի կողմից, այո, դպրոցականների, հասակակիցների, մեծահասակների եւ կարծում եմ, որ այսօր լուսաբանելով այս հարցը մենք կկարողանանք բավականին շատ ինֆորմացիա փոխանցել։ Խնդրեմ, ով է սկսում, ինչ է իրենից ներկայացնում աուտիզմը եւ ինչպես է այդ դրսեւորվում։ Շնորհակալություն հրավերի համար։ Աուտիզմը զարգացման նյարդաբանական խանգարում է, որը դրսևորվում է մարդու անկարողությամբ ստեղծելու փոխհարաբերություններ այլ մարդկանց հետ։ Այսինքն այս մարդիկ իրենց կյանքի բոլոր փուլերում դժվարանում են փոխհարաբերություն ստեղծել այլ հասարակության անդամների հետ։ Եվ բնականաբար, քանի որ փոխհարաբերության հիմքում հաղորդակցումն է, մյուս ոլորտը, որ բավականին զարգացման խնդիրներ է ունենում, հաղորդակցումն է եւ խոսքային եւ ոչ խոսքային։ Այս մարդիկ դժվարանում են ընկալել օրինակ մարդկանց ժեստերը։ Էլ չեմ խոսում այն մասին, որ դժվարանում են խոսքով արտահայտել իրենց կարիքը, մտքերը, ցանկությունները։ Իրենց մոտ բնորոշ է նաև վարքային խանգարումներ, բնորոշվում են իրենք ոչ ճկուն, անկրկնվող վարքաձևերով, որոնք շատ ժամանակ խոչընդոտ են հանդիսանում իրենց համար կրթության մեջ, հասարակության տարբեր վայրերում գտնվելու, եւ սա ազդում է իրենց կյանքի բոլոր ոլորտների վրա։ Ունեն նաև գեր, թերս կայունակություն, այսինքն աշխարհի ձայները, հպումները, աշխարհի տեսողական ազդակները շատ զգայուն կարող են ընկալել, եւ սա էլ դժվարացնում է իրենց լինել հասարակ փողոցում մարդկանց մեջ։ Այո, եւ ասեք, խնդրեմ, ինչ վաղ նշաններ կարող են ծնողները նկատել եւ մասնավորապես որ տարիքից։ Սկսած երեխայի ծննդյան պահից ծնողները կարող են մի շարք նշաններ նկատել իրենց երեխայի մոտ։ Աուտիզմ ունեցող երեխաների մոտ հիմնականում ուշանում են առաջին բառերը, կամ երեխաները չեն ունենում խոսքի համար պատասխանատու այնպիսի շրջաններ, ինչպիսին են օրինակ գոգովանքը, տոթովանքը, երբ որ երեխան սկսում են առաջին բառերը արտահայտել կամ փորձել նախադասություններ, կարճ նախադասություններ կրկնել։ Երեխաների մոտ հիմնականում բացակայում են խոսքի համար պատասխանատու այս փուլերը։ Հետո երեխաները չեն ունենում աչքի կոնտակտ, սա ավելի ակնառու, այսպես ասած, նշաններից է եւ կարելի է երեխայի մոտ նկատել դրա բացակայությունը։ Հետո երեխաները հետաքրքրություն չեն ցուցաբերում օրինակ խաղալիքների նկատմամբ, նրան չեն հետաքրքրում մյուս, ասենք, սենյակում կամ իրենց սենյակում խաղացող երեխաները, նրանք ուշադրություն չեն դարձնում, չեն սիրում խաղալ մյուսների հետ կամ համագործակցել ծնողի կամ մեծահասակի հետ կամ այն մասնագետի, ով այդ պահին աշխատում է նրանց հետ։ Երեխաները հաճախ ունենում են կրկնվող շարժումներ, հաճախ սիրում են քայլել օրինակ ոտնաթաթերի վրա կամ օրինակ հետևել կրկնվող շարժումներին եւ իրենք կրկնել դրանք նույնությամբ։
Հետաքրքիր է, տեսեք, ասում ենք մարդը ինքը սոցիալական էակ է եւ ստացվում է, որ աուտիզմով մարդիկ իրենք հենց եւ համեմատած, սոցիալական չեն, իրենց համար դժվար է կապ հաստատել արտաքին աշխարհի հետ, կոնտակտի մեջ մտնել, հաղորդակցվել եւ հենց ամենաառաջին դոմենը, որ ախտահարվում է, դա հենց խոսքն է, հա, շփվել դժվարանում են։ Հետաքրքիր է առհասարակ օրինակ կապ ունի արդյոք հարազատներն են թե անծանոթներն են, օրինակ կարող են արձագանքել իրենց անունին, մայրիկի խոսքին, անծանոթներին, ոչ թե տարբերություն չկա իրենց ինչից է կախված ինձ հետ այդ կոնտակտը հոգեվիճակից, տրամադրությունից, թե առհասարակ տարբերություն կա հարազատ միջավայրում են գտնվում, թե ոչ։ Ցավոք նշանակություն չի, սա այլ զարգացման փուլ է, հա, շատ վաղ հասակում մեր փոքրիկները արձագանքում են այս ծանոթ, խնամող մեծահասակներին։ Աուտիզմ ունեցող երեխաների մոտ այդ փուլն էլ է հաճախ բացակայում, այսինքն հաղորդակցման այդ հուզական հաղորդակցման փուլը նույնպես դժվար է։ Այո, հենց այստեղից սկսած շատ ժամանակ մենք մասնագիտական թերապևտիկ աշխատանքներում շեշտը դնում ենք հենց այդ հուզական հաղորդակցման վերականգնմանը, որից էլ արդեն սկսվում է սկզբում ծանոթ, հետո անծանոթ մեծահասակների հետ հաղորդակցումը, առհասարակ սուբյեկտի հետ հաղորդակցման մեջ է խնդիրը։ Շատ լավ։ Մենք ասում ենք աուտիզմ այո հիվանդություն չէ, սա մի վիճակ է, զարգացման առանձնահատկություն է, արդյոք կարելի է սա բուժել, ասենք, շտկել, փոխել, ինչ որ կերպ կոմպենսացվում է այս վիճակը, թե ոչ, արդյոք կապ ունի խնամքը եւ հատուկ մոտեցումը, թե ոչ, եւ ինչու է դա այդքան կարեւոր, խնդրեմ մեկնաբանեք։ Ըստ գիտական հետազոտությունների, այստեղ շատ կարևոր է եւ անհնար է գերագնահատել վաղ հայտնաբերման եւ վաղ միջամտության դերը։ Հետազոտությունները ցույց են տալիս վաղ միջամտության դեպքում մինչեւ դպրոցահասակ տարիք, վաղ միջամտության տարիքը 2-ից 6, 5-6 տարեկանն է, երբ աշխատում է վերականգնվում է հաղորդակցման փոխհարաբերություններ կառուցելու կարողությունները, մինչեւ դպրոցահասակ տարիք այս երեխաները 44 մոտ տոկոսը կարողանում է լիարժեք ներառվել հասակակիցների հետ այո դպրոցական կյանքում։ Մնացածը ցավոք միշտ աջակցության որոշակի կարիք է ունենում։ Արդյոք աուտիզմ ունեցող մարդկանց բոլոր այս դրսևորումները եւ հատկանիշները միանման են, թե միշտ տարբերվում են։ Տեսեք, օրինակ շատ իրավիճակներ կա, որ երբ ասում ենք այս համախտանիշը հիվանդությունը 1000 դեմք ունի, յուրաքանչյուրի դեպքում մի կերպ է դրսևորվում։ Արդյոք սա կարելի է ասել նաեւ աուտիզմի դեպքում։ Այո, կարող ենք ասել, որովհետև մենք երբեք չենք կարող տեսնել երկու աուտիզմ ունեցող երեխա, ովքեր ունեն նույն հատկանիշները, նրանք առանձնահատուկ են, այսինքն յուրովի տարբերվում են իրենց հատկանիշներով։ Ճիշտ է, կան հատկանիշներ, որոնք ունենում են նրանցից շատերը, բայց նրանք հիմնականում տարբեր են իրենց զարգացման բնույթով եւ առանձնահատկություններով, այսինքն նրանք տարբերվում են իրենց հաղորդակցման ձևով, սոցիալական շրջապատում փոխազդեցությամբ, իրենց վարքային հմտություններով, ընդհանուր սոցիում դրսևորմամբ իրենք տարբերվում են եւ նրանց հատկանիշները, այսպես ասած, միանման չեն։ Գիտեք, շատ լսել եմ օրինակ, որ երեխաները մինչև անգամ խոսքի զարգացումը, խոսելու այդ փուլը, հա, երևի թե 1.5-ից 2 տարեկանն է կամ մի քիչ ավելի ուշ, որ կարող են ինչ-որ խաղալիքներ իրար հետևից դասավորեն, որոշակի դասավորությամբ խաղան, ինչ-որ նմանատիպ առանձնահատկություններ էլի կա, որ կարող է խոսել աուտիզմի մասին ու մայրիկը օրինակ շուտ արձագանքի եւ շուտ ահազանգի։ Այո, սա էլ իրենք չեն սիրում փոփոխություններ, սիրում են որոշակի հերթականություն, այս երևում է նաև խաղի ընթացքում, օրինակ մի օրինակ շարժումներ, շատ հայտնի է մեքենայի անիվը պտտելը։ Այո, իրենք սիրում են առարկաները կողքի, անփոփոխ, մի գծով շարել։ Որտեղ երեխաներին բնորոշ է թափթփված միջավայրը, չէ՞, խառը այստեղ թափեցին, հետո այնտեղ իրենց դեպքում կարող է իրենք ավելի համակարգված լինեն եւ սիրեն որոշակի դասավորություն։ Ասեմ ձեզ, շատ ծնողներ նշում են, որ այն ինչ ծնողին ընտանիքի անդամին թվում է թափթփված վիճակ, այս երեխաների կոնկրետ դասավորություն է, ու երբ փորձում են խախտել, նրանք բողոքում են վարքային, այո, արձագանքով։ Որտեղ են այդ կենտրոնները եւ որ մասնագետներն են ախտորոշում աուտիզմ։ Աուտիզմը ախտորոշում են մանկական հոգեբուժները։ Ցանկացած տեղամաս ունի իրեն կցված մանկական հոգեբուժ, այո, առաջին նշանները կարող են դիտարկել մանկաբուժները, կարող են ուղղորդել նաև նյարդաբանի մոտ, նյարդաբանը ինքն էլ կարող այդ օղակը հանդիսանալ ուղղորդելու մանկական հոգեբուժի մոտ։ Հայաստանում հիմնականում ախտորոշումը իրականացնում են մանկական հոգեբուժները։ Շատ լավ, ես կարծում եմ այս հարցն էլ շատ կարևոր է, միգուցե շատ դեպքերում մանկաբույժները, նյարդաբանները կասկածեն, բայց այդ
առաջնային օղակում երեխան մի քիչ երկար մնա, քան պետք է, այսինքն չվրանեն, փոքրիկ նույնիսկ կասկածի դեպքում ավելի լավ է դիմեն մասնագետի եւ այդ անորոշության մեջ չմնան։ Կարծում եմ սա շատ կարեւոր է։ Դուք արդեն խոսեցիք վաղ ախտորոշման մասին, այստեղ մենք լրացնելու բանն ենք ինչքանով է դա կարեւոր։ Ես ճիշտ եմ հասկանում, որ ողջ ընթացքի վրա երեխայի հաղորդակցման հմտությունների եւ կարելի ասել ծանրության աստիճանի վրա կարող է ազդել հենց այն փաստը, ինչքան շուտ են հայտնաբերել եւ ինչքան շուտ են միջամտություն կամ որոշակի մոտեցում ցուցաբերել, հա։ Այո, վաղ կանխարգելումը շատ մեծ նշանակություն ունի երեխայի հետագա զարգացման եւ հետագա բարդությունները կանխելու համար, ինչքան շուտ են դիմում ծնողները մասնագետի աջակցությանը, այնքան ավելի հեշտ է երեխան նոր հմտություններ վերցնում, ավելի հեշտությամբ կարողանում շրջապատում դրսևորվել սոցիումում, ավելի հեշտ են ներգրավում եւ ավելի լիարժեք կերպով է մասնակցում հասարակական կյանքին։ Շատերին կհետաքրքրի, որտեղ կարելի է դիմել, արդյոք Հայաստանում կան ներառական ծրագրեր, որոնց կարելի են կրթական, այո, առանձնահատուկ մոտեցում ունեցող կամ ձևավորված համակարգեր, որտեղ կարելի է դիմել լրացուցիչ։ Կպատմեք նաեւ այդ ծրագրերի եւ առհասարակ Հայաստանում ինչ վիճակում ենք։ Հայաստանում եւ Փառք Աստծո եւ ոչ այնքան ունենք աշխատելու։ Այո, շատ կենտրոններ, աջակցության ծրագրեր եւ պետական աջակցությամբ եւ մասնավոր ձեռնարկած շատ հաճախ ծնողների կողմից ձեռնարկած կենտրոններ, բազմամասնագիտական ծառայությունների կենտրոններ կան։ Պետությունը հիմնել է ներառական կրթությունը, այսօր Հայաստանի Հանրապետության բոլոր հանրակրթական հաստատությունները ներառականության ներքո են գործում, սա նշանակում է, որ ցանկացած երեխա, սկսած նախադպրոցական տարիքից, երբ ներգրավում է կրթության որոշակի օղակ, իրականացվում է կրթական գնահատում, վեր է հանվում այն խնդիրները, որ ինքը կունենա կրթության մեջ եւ իր համար անհատական ուսուցման ծրագրեր են մշակվում։ Համակարգը իհարկե դեռևս զարգանալու մարտահրավերների առաջ է, դեռևս կարծում եմ երկար ժամանակ կհարմարվի հենց հայկական մշակութային համակարգին, բայց շատ լավ է, որ կա։ Մնացած կենտրոնները հանդիսանում են ռեսուրսներ, որոնք կոնկրետ թիրախային զարգացնում են կարևոր երեխայի համար կարողություններ։ Ես գիտեմ ինքս դպրոցահասակ աղջիկ ունեմ, շատ կուզենայի, եթե յուրաքանչյուրը ով ձեզանից կուզենար պատասխանել հարցին, ինչ խորհուրդ կտաք այն ծնողներին, ովքեր ունեն աուտիզմով երեխա, եւ այն ծնողներին, ում դասարաններում կամ երեխաների միջավայրում կան երեխաներ, ես գիտեմ, որ շատերը շատ բարյացակամ են, գիտեք, երեխաները նույնիսկ շատ մեծ սիրով են վերաբերվում, խաղում են, մոտենում են, բոլորովին այդ իզոլացված վիճակը չեմ տեսել համենայն դեպս այսքան ժամանակ ինչքան առնչվել եմ, բայց ինչ խորհուրդ կտայիք դուք այն ծնողների հատկապես կուզենայի շեշտել, ում երեխաները առնչվում են աուտիզմով երեխաների կամ որոշակի վարքային խանգարում ունեցողների։ Այն ծնողները, ովքեր առաջին լսում են աուտիզմ ախտորոշման մասին, հաճախ անհանգստություն են ունենում կամ խոճապի են մտնում, շատ կարևոր է, որ դրսևորել հանգստություն ու ամենակարևորը հետևել մասնագետների խորհուրդներին։ Շատ կարևոր է, որ իմանալ ճիշտ տեղեկատվություն, հա, այսինքն չվերագրել դա հիվանդություն, փորձել հասնել դրա բուժման եւ այլն։ Ու շատ կարեւոր է միշտ խորհրդակցել մասնագետների հետ։ Նաեւ կարեւոր է, որ երեխաներին, հա, սովորեցնել լինել հանդուրժող, բարյացակամ, այսինքն ինչպես պետք է մոտենալ, ինչպես շփվել, ինչն է կարելի, ինչը չի կարելի, ինչպես պետք է վերաբերվել երեխային եւ այլն, որպես իրեն, այսպես ասած, չմեկուսացնենք եւ այնպես չանենք, որ ինքը օրինակ ուշադրության կենտրոնում լինի, այլ մեզ պահենք այնպես, որ ինքը մեզնից մեկն է եւ չկա այսպես ասած որևէ խտրականության դրսևորում ուսումնական հաստատությունում։ Եվ ինչ խորհուրդ կտաք այն ծնողներին, ովքեր նոր են իմանում կամ կասկածում այս ախտորոշման մասին, ինչպես պետք է իրենք դրսևորեն իրենց, ինչպես վարվեն։ Ինչպես արդեն ասացինք, առաջինը խոճապի չմատնվեն, որովհետև շատ ծնողներ, ովքեր առաջին անգամ լսում են աուտիզմ բառը, շատ տագնապի են, հա, ենթարկվում, իսկ այդ տագնապայնությունը ուղիղ ազդեցություն ունենում երեխայի վրա։ Շատ կարևոր է, որ ունենան տեղեկատվություն, հա, այսինքն կարդան, իմանան տվյալ դեպքի իրավիճակի մասին միայն օրինակ կրթական, գիտական հոդվածներ, այլ ոչ թե օրինակ համացանցում տարածված միֆեր կամ այն ամենը, ինչ որ խոսվում է, հա, շրջապատում։ Եթե կարելի է մի քանի կնշեք այդպիսի թյուրիմացություն, միֆեր, որ կարող է տարածված լինել, այսօր փարատ են այդ միֆեր, օրինակ որ աուտիզմը կարող ենք բուժել, գտնենք օրինակ այնպիսի մասնագետ, որ կարելի է օրինակ բուժել աուտիզմը կամ օրինակ որ աուտիզմը կարող է առաջանալ պատվաստման հետևանքով, մի շարք հետազոտություններ փաստում են այսօր, որ աուտիզմը չի կարող առաջանալ պատվաստանի հետևանքով։
եւ օրինակ աուտիզմ ունեցող երեխաները չեն կարող ունենալ հույզեր կամ չեն կարող վարել ինքնուրույն կյանք, փորձը ցույց է տալիս, որ եթե լինում է վաղ միջամտություն եւ երեխայի հետ իրականացվում է համալիր աշխատանք, այսինքն թե ընտանիքում, թե կրթական հաստատությունում, թե դպրոցում, թե վերականգնողական կենտրոնում, որտեղ նա հաճախում է, իր հետ աշխատող մասնագետները համագործակցում են իր հետ, նրանք կարող են լավացնել, այսպես ասած, երեխայի կյանքի որակը, հասնել այն կետին, որ նա կարողանա ինքնուրույն կառավարել, կազմակերպել իր կյանքը։ Ինչ կարևոր հաղորդագրություն տվեցիք, փաստորեն այո, ասում ենք, չի բուժվում կամ չի շտկվում, բայց կարելի է լավացնել եւ նույնիսկ դրական դինամիկա նկատել, դա փաստում են մասնագետները, ովքեր զբաղվում են այս երեխաներով եւ տեսնում են, որ որոշակի առաջընթաց կա եւ իրենք նույնիսկ կարող են ինքնուրույն իրենց մասին հոգ տանել։ Շատ կարևոր է, եթե կան որոշ այլ գործընթացներ, մեթոդներ, հատուկ մոտեցում, խնդրեմ ձեր խորհուրդները, որպեսզի արդեն ամփոփենք եւ եզրափակենք մեր զրույցը։ Շատ կարևոր է, որ թե ծնողները, թե մասնագետները, ովքեր աշխատում են երեխայի հետ, բացահայտեն այն մեթոդները, որոնք օգտակար են երեխաների համար։ Օրինակ, եթե երեխան շփվում է ժեստերով կամ հաղորդակցման այլ մեթոդներ է նախընտրում, կիրառում, շատ կարևոր է, որ դրանք կիրառվեն երկու տեղերում։ Ու շատ կարևոր է, որ մասնագետը եւ ծնողը միշտ համագործակցեն իր հետ։ Ընտրեն երեխայի համար ավելի հարմար տարբերակ, քանի որ երեխաները իրենց ավելի անվտանգ են զգում, ավելի պաշտպանված են զգում այնպիսի տարածքում, որտեղ գտնում են, որ ամեն ինչ օրինակ հավաք է, կազմակերպված է, կանոնակարգված է։ Երեխաները շատ են սիրում օրինակ պահել օրվա ռեժիմ։ Շատ կարևոր է, որ ծնողները ուշադրություն դարձնեն նաև այդ հանգամանքի եւ նրա հետ աշխատող բոլոր մասնագետները աշխատեն, այսինքն նույն մեթոդներով, ինչը բացահայտում է միայն երեխայի ուժեղ կողմերը եւ օգնում է նրան զարգացնել իր հմտությունները։ Այո, ինչքան կարևոր է դա եւս փաստել, որ ոչ թե պարտադրեն, ոչ թե փորձեն փոխել, ոչ թե ինչ-որ բաներ ստիպողաբար անեն, այն նույնիսկ հասկանան, որն է երեխայի ուժեղ կողմը, որն է իրեն նախընտրելի շփման ձևը։ Շնորհակալ եմ անչափ հետաքրքիր զրույցի համար, եթե ամփոփիչ խոսք ունեք, խնդրեմ Հայկանուշ, կարող եք դուք էլ լրացնել։ Ամենակարևորը երեխաներին պետք է սիրել, վերաբերվել որպես առանձնահատուկ, ծնողներին նաև խորհուրդ շատ օգնում է իրենց նման այլ աուտիզմ ունեցող բալիկների այլ ծնողների հետ ծնողական խմբեր ունի մեջ ներգրավելը, փորձով կիսվելը, հասկանալը, որ իրենք մենակ չեն, այո, որ մենակ չեն, ուղղությունները շատ ժամանակ իրենք իրար լավ օգնում են, ուղղորդում են, միասնական, համատեղ, բարեհամբույր եւ համառ համբերատար մոտեցումը միշտ բերում է լավագույն արդյունքների։ Շնորհակալ եմ անչափ հետաքրքիր զրույցի համար, այսքան բարացակամ, այսքան ջերմ մթնոլորտ կարծում եմ զրույցի մեջ էլ ստեղծեցինք եւ նույնը փոխանցենք նաեւ ծնողներին եւ այն բոլոր երեխաներին, ովքեր այսօր այդ ներառական ծրագրերում կան։ Իսկ ես հիշեցնեմ, որ մենք այսօր խոսեցինք աուտիզմի վաղ ախտանշաններից, խոսեցինք ինչպիսի դրսևորումներ կարող են ունենալ, ինչպես պետք է ծնողները իրենց պահեն, ինչպես կարելի է օգնել եւ աջակցել այս դեպքում եւ չվախենալ հատուկ պիտակավորումներից, այլ ճիշտ հակառակը անել ամենը, որպեսզի երեխաները աուտիզմով եւս մաքսիմալ ինտեգրվեն սոցիումի մեջ։ Եվ իմ այսօրվա հյուրերն էին իմ ուղին կենտրոնի նախադպրոցականների եւ դպրոցականների բաժնի հատուկ մանկավարժ լոգոպեդ Մադլեն Մինասյանը եւ նույն կենտրոնի նախադպրոցականների եւ դպրոցականների բաժնի ծրագրի ղեկավար հոգեբան վարքային մասնագետ Հայկանուշ Դիլանյանը։ Շարունակում ենք ծրագիրը, տեղափոխվում խորհուրդ մասնագետից էջ։ Այսօր կխոսենք մայրական եւ նորածնային առողջությունից։ Ինչպես գիտեք, ապրիլի 7-ը յուրաքանչյուր տարի ԱՀԿ-ն նշում է որպես առողջության համաշխարհային օր։ Այս տարի թեման ընտրվել է մոր եւ մանկան առողջությունը, շեշտադրելով նորածնային եւ մայրական առողջության վրա։ Ինչու է ընտրվել այս թեման։ Չնայած բավականին լավ նվաճումների, դեռ մենք գլոբալ մակարդակում նկատում ենք, որ կան երկրներ, որ ունեն բավականին բարձր մայրական եւ նորածնային մահացություն։ Տարեկան ամբողջ աշխարհում շուրջ 260,000 կին է մահանում ծննդաբերության ընթացքում եւ 2 միլիոն նորածին։ Սա բավականին մեծ թիվ է, որովհետեւ յուրաքանչյուր մայրական մահ եւ նորածնային մահ խնդիր է առաջացնում ամբողջ ընտանիքի եւ հասարակության համար։ Հայաստանը բավականին դրական նվաճումներ ունի այս առումով եւ վերջին 2 տասնամյակների ընթացքում մայրական մահացությունը Հայաստանում նվազել է շուրջ 40%-ով, իսկ նորածնային մահացությունը մոտ 2/3-ով։ Եվ առողջապահության համաշխարհային օրվա
ուղերձն է, որ կոչ անել անդամ պետություններին շարունակել ներդրումներ կատարել մայրական եւ նորածնային առողջության համար, որովհետեւ դրանք ոչ թե ծախսեր են, այլ ներդրում մարդկային կապիտալի համար։ Խոսելով այս մասին, կուզեմ մի քանի խորհուրդներ տալ ապագա մայրերին, թե ինչպես բարելավեն իրենց առողջությունը եւ հետևեն իրենց նորածինների առողջությանը։ Նախ նրանք պետք է հաճախեն անտենատալ խնամքի իրենց բժշկին։ ԱՀԿ-ն խորհուրդ է տալիս, որ հղիության ընթացքում ամենակիչը կատարել 8 այց բժշկին, ուշադիր հետևել բժշկի խորհուրդներին, սնվել առողջ, լինել ֆիզիկապես ակտիվ եւ ինչպես նաեւ հետ ծննդյան շրջանում բոլոր գանգատների դեպքում դիմել բժշկի, նաեւ մտածել իրենց ֆիզիկական եւ հոգեկան առողջության մասին, ինչպես նաեւ ընտանիքի անդամներին խնամք տանել նորածին, նորաթուխ մայրիկների եւ նորածինների առողջության համար։ Շարունակում ենք հաղորդումը խորհուրդ ծնողներին էջով։ Հիշեցնեմ, որ հաղորդման այս հատվածի մեր հովանավորն է Տոնուս Լես դեղագործական ընկերությունը, որը հայաստանյան շուկայում է արդեն 25 տարի։ Տոնուս Լեսը հայտնի է վիտամինների արտադրությամբ եւ դեղորայքի ներկրմամբ։ Ընկերությունն ունի մոտ 90 դեղատուն Հայաստանի ողջ տարածքում։ Տոնուս Լես առողջության եւ կենսունակության գրավական։ Նորածնի առողջությունն ու խնամքը ծնողների համար ունեն առաջնային կարեւորություն։ Երբ նորածնին բերում են տուն, բոլոր ծնողների մոտ առաջանում են բազմաթիվ հարցեր կապված թե արդյոք երեխան առողջ է թե ոչ, ինչու է շատ լացում, բավական է ուտում թե ոչ։ Այս եւ այլ հարցերի շուրջ այսօր կզրուցենք Շենգավիթ բժշկական կենտրոնի նեոնատոլոգ Արթուր Ջանազյանի հետ։ Ողջույն Արթուր։ Ողջույն։ Արթուրը այսօր կպատասխանի ծնողների կողմից ամենահաճախ տրվող հարցերին եւ առաջին հարցս Արթուր հետեւյալն է, որը ես անձամբ շատ հաճախ եմ լսել, նորածնային դեղնուկ, ինչ է սա, երբ է պետք անհանգստանալ եւ ինչ անել, որպեսզի այն արագ անցնի։ Գոյություն ունի դեղնուկի ֆիզիոլոգիական ու պաթոլոգիական տարբերակներ, որպեսզի պաթոլոգիականի մեջ շատ չխորանանք, ասեմ թե ինչ բան է ֆիզիոլոգիականը։ Ֆիզիոլոգիական դեղնուկ բոլոր նորածինների մոտ է լինում, նա հիմնականում արտահայտվում է կյանքի 3-րդ օրվանից եւ շարունակվում մինչեւ կյանքի առաջին ամսվա վերջ։ Ինչ է պետք է անել, որպեսզի ավելի արագ անցնի, միանշանակ պետք է երեխային adekvat կերակրենք, որ նա նորմալ քանակի միզի, եւ արևի լույսն է շատ լավ էֆեկտիվ է առումով, այսինքն զբոսանքներ արևի տակ։ Հաջորդ մեր հարցը հեռուստադիտողի կողմից է, վերաբերվում է նորածնի հազին։ Անհրաժեշտ է արդյոք անհանգստանալ, թե սա չի կարող վկայել ինչ-որ մի վատ բանի մասին։ Եթե առհասարակ նորածին իրան լավ ազգում, պահում է իրան իրապես ակտիվ ուտում է, ապա հազը էպիզոդիկ օրվա ընթացքում ոչ մի բանի մասին չի խոսում, մեկ հուշում ստեղ չենք մոռանում, որ նորածինները մեջքի վրա են միշտ, օրվա մեծ մասը մեջքի վրա են, ու նրանց քթի արտադրությունը, այն լորձը, որ քթում է արտադրվում, շատ հաճախ ըմպանի հետին պատով հոսում է հետ եւ նրանք պարզապես խեղդվում են իրանց լորձով։ Պաշտոնական ֆունկցիա այստեղ հազը կատարում, ոչ թե ինչ-որ պաթոլոգիա։ Ոչ, ամեն հազ չի, որ պետք է բուժենք։ Շատ բարի, մյուս հարցերը մի քանի հարց այսպես կոմպլեքս ձևով ենք հիմա ձեզ տալու, ինչպիսին պետք է լինի նորածնի նորմալ մարմնի ջերմաստիճանը։ Նորածնի մարմնի նորմալ ջերմաստիճանը տատանվում է 36.5-ից մինչև 37.5։ Այդ տիրույթում պետք է պահպանենք, ու ստեղ շատ կարևոր է որ իմանանք, որ դա մարմնի ջերմաստիճանն է, այլ ոչ վերջույթների կամ քիթիկի։ Դա ավելի ցածր է։ Ինչպես հագցնել երեխային, որպեսզի չխախտվի։ Հագցնելը շատ ինդիվիդուալ է, իրականում կախված սենյակի ջերմաստիճանից եւ երեխայի ֆիզիոլոգիական առանձնահատկություններից, բայց մենք կարանք հասկանանք երեխային շոքա թե ցուրտ, եթե մեր ձեռքը մտցնենք նրա օրինակ ծոծրակի մոտ, այնտեղ պետք է լինի մեր ափից մի քիչ գոլ, ոչ շատ տաք։ Եթե երեխան քրտնել է այդ հատվածում, ուրեմն ահավոր շոկ է, իրան պետք է համբացնել։ Եթե սառն է, բնականաբար հագցնել։ Վերջույթները որևէ կերպ չեն
հուշում ես նրան ցուրտա թե շոկ, ես գիտեմ, որ շատ տատիկների դուր է գալի տենց հասկանալ նույնիսկ քիթիկով ու շատ պացիենտներ որ գալիս են խորհրդատությունների ես միշտ այդ օրինակն եմ բերում ցուրտ եղանակին ինչքան էլ հագնենք ու նույնիսկ եթե շոկ ենք մեր հակածից մեր քիթը մեկ է սառնամնում։ Սենյակային օդը ինչպիսին պետք է լինի։ Տաք, խոնավ, չոր։ Իդեալականում ցանկալի է որ լինի 20-22 աստիճան ջերմաստիճան եւ օդի հարաբերական խոնավությունը 50-ից 70։ Մեր չոր կլիմայում դա երևի թե անհնար է առանց որևէ սարքավորման, այնպես որ շատ լավ միտք է օդ խոնավացնող ու ֆիլտրող սարքը առնել։ Ինձ թվում է դա մոտավորապես նույն կարևորության ապարատ է, ինչ օրինակ սայլակը կամ քարսիթը։ Շատ բարի եւ վերջին հարցս ինչ անել եթե երեխայի ջերմաստիճանը բարձր է, այս պարագայում նորացնի արդեն իսկ 37.5 ինչպես նշեցիք։ Հասկացա։ Տեսեք, ի պատասխան հիվանդությունների, ինֆեկցիոն հիվանդությունների նորածինների մոտ ջերմային ռեակցիա գրեթե չի լինում։ Ու այն դեպքերում, երբ որ մենք նորածնի ջերմությունը կչափենք ու կտեսնենք 37.5-ից բարձր, ապա շատ մեծ հավանականությամբ դա պարզապես մեխանիկորեն գերտակացում է։ Այսինքն մենք ուղղակի շոկ սենյակում շատ ենք նրան հագցրել։ Ինչ պետք է անենք, պետք է հանվածնենք, շատ պարզ։ Ի հեճուկս բոլոր տատիների վախերի, որ երեխան կմրսի։ Շատ բարի, շնորհակալություն շատ հետաքրքիր զրույցի համար Բժիշկ Ջանազյան։ Բժիշկ Ջանազյանի հետ միասին խոսեցինք եւ Բժիշկ Ջանազյանը պատասխանեց ծնողների նորացնի ծնողների կողմից ամենահաճախակի տրվող հարցերին եւ հիշեք սիրելի ծնողներ, որ եթե ունեք որևիցե հարցեր եւ չունեք հստակ պատասխաններ, ապա դիմեք, խորհրդակցեք մասնագետի հետ, քանի որ երեխայի առողջությունը ձեր հոգատարության եւ ուշադրության մեջ է։ Հիշեցնեմ, որ մեզ հյուր էր եկել Շենգավիթ բժշկական կենտրոնի նեոնատոլոգ Արթուր Ջանազյանը։ Հիշեցնեմ, որ հաղորդման այս հատվածի մեր հովանավորն է Տոնուսլես դեղագործական ընկերությունը իր Գիպոպո մանկական ապրանքանիշով։ Գիպոպոն օգտակար սնունդ է նախատեսված ձեր փոքրիկի բնական անաճի համար։ Գիպոպո շիլաներն ու խույսերը պատրաստված են օգտակար հատիկաբույսերից եւ էկոլոգիապես մաքուր մրգերից ու բանջարեղեններից։ Գիպոպո պատրաստում են փորձագետները, վստահում մայրիկները։ Իսկ այժմ տեղափոխվում ենք Իդեն բժշկական կենտրոն, այսինքն ժամանակն է պարզելու գեղեցկության գաղտնիքները։ Ողջույն, այսօր գտնվում ենք Իդեն բժշկական կենտրոնում։ Ձեզ հետ Քրիստինեն է եւ այսօր կզրուցենք գինեզոլոգ Մերսող Արմինե Ֆերդիի հետ, թե ինչ է վակուումային մերսումը։ Կխնդրեմ ներկայացնեք ինչ է վակուումային տարաներով մերսումը եւ ինչ նպատակներով է այն կիրառվում։ Վակուումային մերսումը ինքը հատուկ մեթոդ է, որը հիմնված է վակուումի ուժի վրա։ Բարելավում է արյան եւ ափշի շրջանառությունը, օգնում է օրգանիզմից դուրս բերելու տոքսինները, թույլատնում է մկանային լարվածությունը եւ ընդհանրապես նպաստում է մաշկի առողջությանը։ Որոնք են այս մերսման հիմնական մեխանիզմները։ Մերսման ընթացքում տարաները տեղադրվում է մաշկի վրա, ստեղծում է վակուում, որը խթանում է արյան հոսքը։ Տարաները իրականացվում է եւ ստատիկ եղանակով եւ շարժվում է մարմնի վրայով, որն ավելի խոր ազդեցություն է ունենում։ Հետաքրքիր է իմանալ, թե ինչ առավելություններ ունի այս մերսումը։ Վակուումային մերսումը նվազեցնում է մկանային լարվածությունը, օգնում է վերացնել մկանային ցավերը, լավացնում է արյան շրջանառությունը, խթանում է նյութափոխանակության լավացումը, արագացնում է վնասվածքների վերականգնումը։ Որ դեպքերում է խորհուրդ տրվում կատարել վակուումային մերսում։ Վակուումային մերսում կատարել անհրաժեշտ է մկանային ցավերի լարվածության դեպքում, օրգանիզմից տոքսիններ դուրս բերման ժամանակ, իմունային համակարգն ամրապնդելու համար։ Որոնք են վակուումային մերսման հակացությունները։ Հակացությունների շարքին է դասվում անոթային խնդիրները, սրտանոթային բարդ հիվանդությունները, մաշկային վարակները, ինչպես նաև բարձր ջերմության դեպքում է հակացուցված, չենք բացառում նաև հղիներին։ Եվ կարծում եմ շատերին կհետաքրքրի, արդյոք այս մերսումը ցավոտ է թե ոչ։
Ցավ եթե ասեմ չկա կխափեմ, բայց շատ չնչին անհարմարություն ստեղծվում է հիմնականում առաջին պրոցեդուրայի ժամանակ, ինքը արտահայտվում է կապտուկի տեսքով, որը պրոցեդուրայի համար դա բնական ռեակցիա է, որը ժամանակ անց անցնում է։ Կարևորը նպաստում է առողջությանը։ Իսկ նշեք, ինչ հաճախականությամբ է կատարվում վակուումային մերսումը ցանկալի արդյունքին հասնելու համար։ Կախված ինչ նպատակ ենք հետապնդում։ Եթե պացիենտի նպատակն է մկանների թուլացում, անհրաժեշտ է շաբաթը 1 այց։ Իսկ եթե նպատակն է նիհարեցում, ինչպես նաև ցելյուլիտի վերացում կամ տոնուսի բարձրացում, անհրաժեշտ է արդեն 8-ից մինչև 12 այց։ Շաբաթը 1-ից 2 այց։ Եվ վերջում կխնդրեմ ներկայացնեք, թե ինչ անել մերսումից հետո, որպեսզի արդյունքը երկար պահպանվի։ Շատ արդյունավետ է, երբ որ անպայման պրոցեդուրայից հետո տաք հագուստ են հագնում, չմրսացնեն, ջուր խմեն տոքսիններից ազատվելու համար եւ շատ կարեւոր է առաջին 3-4 ժամը շոկեբաղնիկ, սաունա կամ տաք լոգանք չընդունել։ Շնորհակալ ենք Արմինե հետաքրքիր զրույցի համար։ Հիշեցնեմ, որ գտնվում ենք Իդուն բժշկական կենտրոնում, ձեզ հետ Քրիստինեն էր, կհանդիպենք։ Հարգելի հեռուստադիտողներ, ինչպես տեսանք, վակուումային մերսումը համարվում է հատուկ մեթոդ, որը բարելավում է արյան եւ ավշի շրջանառությունը, թուլացնում մկանային լարվածությունը եւ նպաստում մաշկի առողջ տեսքին։ Իսկ այս պահին տեղափոխվենք մեր հաջորդ գործընկերոջ իմպլանտում բժշկական կենտրոն։ Այսօր մենք գտնվում ենք իմպլանտում ստոմատոլոգիական կենտրոնում։ Ես բժիշկ ստոմատոլոգ Լյուբա Մինասյանն եմ։ Այսօրվա մեր թեման է պարոդոնտոզը։ Նախ նշեմ, ինչ է իրենից ներկայացնում պարոդոնտը։ Պարոդոնտը դա ատամը շրջապատող հյուսվածքների համալիր է, որի հիմնական նպատակը ատամների ամրացումն է եւ ծամողական ճնշման բաշխումը։ Իսկ պարոդոնտոզը դա հյուսվածքների կառուցվածքային դեստրուկտիվ փոփոխությունն է։ Պարոդոնտոզը չպետք է շփոթել պարոդոնտիտի հետ, քանի որ դա պարոդոնտիտը լնդերի բորբոքային պրոցես է։ Պարոդոնտոզը հանդիպում է բնակչության 6-ից 10% մարդկանց մոտ։ Պարոդոնտոզի առաջացման հիմնական պատճառը դա արյունամատակարարման նյութափոխանակության խանգարումներն են եւ պարոդոնտոզի պրոգրեսիվ ընթացքը կախված է ընդհանուր օրգանիզմի վիճակից, բերանի խոռոչի առողջական վիճակից, բերանի խոռոչի խնամքից եւ մի շարք այլ գործոններից։ Պարոդոնտոզ հանդիպում է նյարդահոգեբանական խնդիրներ ունեցող մարդկանց մոտ, էնդոկրին հիվանդություններ ունեցող
ունեցող մարդկանց մոտ աղեստամոքսային տրակտի, ստամոքսի թթվայնության բարձրացման հետևանքով ևս կարող է դիտվել, նաև քրոնիկ երիկամային հիվանդությունների դեպքում, վիտամինների, միկրոէլեմենտների անբավարարության դեպքում կարող է դիտվել պարոդոնտոզ, եւ նաև ուզում եմ նշել, որ ծխողների մոտ շատ ավելի ծանր ձևով է ընթանում պարոդոնտոզը, քան չծխողների, քանի որ նիկոտինը նպաստում է արյունատար անոթների սպազմին, անոթները նեղանում են, որի հետևանքով արյունամատակարարումը խախտվում է եւ սնուցումը խանգարվում է։ Պարոդոնտոզի առաջացման ռիսկը տարիքի հետ գնալով մեծանում է, կախված արյունամատակարարման խանգարումներից։ Տարբերում ենք պարոդոնտոզի թեթև, միջին եւ ծանր տեսակները։ Թեթև ձևի դեպքում դիտվում է լնդերի աննշան ռեցեսիա, գերզգայունություն, դիսկոմֆորտ կարող է լինել, լնդերի քոր, թեթևակի այտուց, ատամնաբնային ելունի աննշան ռեզորբցիա կարող է լինել, ատամների շարժ, արյունահոսություն, որպես այդպիսին դեռևս բացակայում են։ Իսկ միջին ձևի դեպքում արդեն կարող է դիտվել ատամնաբնային ոսկրի ավել 30-ից 40% ռեզորբցիա, ատամների որոշակի շարժ է դիտվում, նաև կարող են դիտվել գերզգայունություն տարբեր գրգռիչներից, ատամների լնդերի ռեցեսիա կարող է լինել, արմատների որոշակի մերկացում։ Արյունահոսությունը պարոդոնտոզի դեպքում բացակայում է, սակայն եթե միանում է լնդերի բորբոքային պրոցեսը, այս դեպքում կարող է դիտվել նաև արյունահոսություն, օրինակ խոզանակելիս կամ կոշտ սնունդ ընդունելիս, կարող է դիտվել նաև բերանի խոռոչից տհաճ հոտ, իսկ ծանր ձևի դեպքում արդեն դիտվում է 50%-ից ավել ռեզորբցիա, լնդերի ռեցեսիա, արմատները բավականին արտահայտված մերկանում են, դիտվում է ատամների շարժ, նաև միջատամնային տարածություններ են առաջանում, դիտվում է գերզգայունություն բավականին ինտենսիվ կերպով։ Պարոդոնտոզի դեպքում կարող են դիտվել ատամների էրոզիաներ, սեպաձև դեֆեկտներ, նաև լնդերի գույնը լինում է բաց վարդագույն, երբեմն նաև կարող է այլ ավելի բաց լինել։ Տարբերում ենք պարոդոնտոզի թեթև, միջին եւ ծանր տեսակները։ Թեթև ձևի ժամանակ, որպես այդպիսի լնդերի արտահայտված ռեցեսիա չի լինում, ալվեոլյար ոսկրի աննշան ռեզորբցիա կարող է դիտվել, գերզգայունություն, դիսկոմֆորտ կարող է լինել շատ աննշան, սակայն պացիենտները սկզբնական շրջանում չեն դիմում բժիշկ ստոմատոլոգին, քանի որ դեռ վառ արտահայտված երևույթներ առկա չեն լինում։ Իսկ միջին ձևի դեպքում արդեն դիտվում է որոշակի ատամների շարժ, լնդերի ռեցեսիա, արմատների մերկացում, ալվեոլյար ոսկրի 30-ից 40% ռեզորբցիա, կարող է դիտվել գերզգայունություն, իսկ ծանր ձևի դեպքում դիտվում է ալվեոլյար ոսկրի զգալի ռեզորբցիա 50%-ից ավել, ատամների բավականին մեծ շարժ, լնդերի զգալի ռեցեսիաներ, արմատների մերկացում, բավականին արտահայտված գերզգայունություն կարող է լինել, նաև միջատամնային տարածությունների առաջացում։ Իսկ ինչպես կարելի է կանխարգելել պարոդոնտոզը։ Պարոդոնտոզի կանխարգելումը նախ առաջին հերթին բերանի խոռոչի ճիշտ խնամքն է եւ առողջ կենսակերպի վարումը, նաեւ վիտամիններով հարուստ սննդի ընդունումը, հատկապես վիտամին D, C պարունակող սնունդ։ Առավոտյան եւ երեկոյան պարտադիր պետք է խոզանակել ատամները, օգտագործել ատամնաթելեր, միջատամնային խոզանակներ։ Ինչպես պետք է բուժել պարոդոնտոզը։ Նշեմ, որ պարոդոնտոզի բուժումը հնարավոր է միայն թեթև եւ միջին աստիճանի դեպքում, իսկ ծանր ձևերի դեպքում բուժում կատարել հնարավոր չէ, միայն կարող ենք կանխարգելել հետագա պրոցեսի խորացումը։ Իսկ թեթև եւ միջին աստիճանի պարոդոնտոզի բուժման ժամանակ անհրաժեշտ է ժամանակ առ ժամանակ այցելել բժիշկ ստոմատոլոգին, կատարել բերանի խոռոչի ճիշտ խնամքը, պրոֆեսիոնալ հիգիենը, նաև սեպաձև դեֆեկտների, էրոզիաների բուժում պետք է կատարել եւ շատ պացիենտներ կան, որոնք անգամ աննշան խնդիրների դեպքում, օրինակ եթե առկա է թեթևակի լնդերի մերկացում, նրանք ուշադրություն չեն դարձնում։ Ուստի ցանկացած փոքր խնդիրների դեպքում խորհուրդ եմ տալիս դիմել բժիշկ ստոմատոլոգին հետագա խնդիրներից խուսափելու համար։ Եղեք առողջ։ Այսօր պատրաստել էինք այսքանը։ Մինչ հաղորդման ամփոփումը հիշեցնեմ, որ մեր եթերները կարող եք դիտել նաև YouTube-յան ալիքով։
Այսօր գլխավոր թեմայի շրջանակներում խոսեցինք աուտիզմի մասին, իմացանք ինչպիսի նշաններով կարող է դիտվել, ինչպես են ծնողները եւ երեխաները հաղթահարում այս վիճակը եւ ինչպես ինտեգրվում եւ մնում սոցիալապես ակտիվ։ Հաջորդիվ իմացանք ինչու է այս տարի համաշխարհային առողջապահության կազմակերպությունը դարձրել մայրերի եւ նորածինների առողջությունը որպես կարգախոս, ինչպիսի մարտահրավերներ կան ողջ աշխարհում եւ Հայաստանում։ Այնուհետև նեոնատոլոգը պատասխանեց նորածինների ծնողներին ամենից շատ հաճախ հուզող հարցերին, որից հետո իմացանք վակուումային մերսման կարևորության եւ ցուցումների մասին, իսկ մեր հաջորդ գործընկեր իմպլանտում ստոմատոլոգիական կենտրոնում բարձեցինք ինչ է իրենից ներկայացնում պարոդոնտոզը, որոնք են վաղ ախտանշանները եւ ինչպես կարելի է լուծել խնդիրը։ Եղեք առողջ, մնացեք մեզ հետ։